Ահող ջույն, դուք լսում եք Radio One, ես մի քիչ ձեզ խանգարում եմ, եկեք մի հատ բան փորձենք, հիմա չեմ ասում ովքեր են այստեղ, փորձեմ միկրոֆոնները բացել, նաև այս երգի վրա live of երգեն, խնդրեմ, երկրորդ ձենը ոնց որ համեստացավ, Double Aida Arami, եւ մեկ Նիկ Էգիպյան ստուդիայում։ Բարի երեկո, բարով եք եկել, արդեն մենք եթերում ենք, բարի գալուստ։ Այսպես Aida Arami, Նիկ Էգիպյան, ոնց եք, ոնց է, հարմար է։ Հարմար է։ Նիկ կարող եմ։ Ա դու այդպես ուզում ես հերունս տես միկրոֆոնից ու լավ որսա ձայնդ, չէ։ Այդքան էլ։ Դու մահին միկրոֆոն մտնի ուղակի ժակդան, չի կարող էլ։ Կյանք այդքան հրաշալի չէ։ Եվ այսպես, ուրախ եք ձեզ տեսնել այստեղ։ Բացելի եք գտնվել տանը։ Տանը, այո, որովհետև 1000 տարի չենք շփվել ու ամեն մեկ։ Ես այստեղից եմ սկսել։ Ես իհարկե հիշում եմ, իհարկե հիշում եմ ամեն ինչ։ So cute, so cute. Հայդա Արամի, լավ, դու էլ ունես կապված ռադիովանի հետ հիշողություններ։ Այո, իմ առաջին մատիկը եմ, որ սենց իմ համար, դա էլ էր իմ համար ստարտ, ճիշտ ասած։ Իհարկե։ Առաջին award-ը դա եղա։ Այո, իմ որ սենց award-ը, էլի դու իրան երկու ձեռքով բռնում էիր, ինքը համար շատ մեծ ստարտ էր նշանակում։ Այո։ Նիկ, բայց դու մի քիչ ավելի հին ժամանակներից ես գալիս, ոսկե քնարի հետ առնչվել ես։ Ոսկե քնարն է եղել, ես դինամ դու ենք ստացել տարվա ինչ որ դու ես։ Ահա, տեստում ես։ Դու գալ ես մամայի հետ տելեֆոնին, դա պրոմայրա, ոչ աստղային կյանքով։ Հա, Դինա, Նիկ, այդպեսի պատմություն կար։ Շատ լավ։ Դե, մոտ միկրոֆոնին հասկանանք ձեզ ինչ եմ միացրել։ Ես ուզում եմ մի բան հուշեմ ձեզ, երի բարեկամներ, Նիկը ում հետ աշխատում է, թեթև ներկայությամբ, զուտ ներկայությամբ եւ մտնոլորտով, հաջորդիվ պաստորեն երեխաներ են ունենում, ընտանիք են կազմում եւ այլն։ Այդ Արամի պատրաստվի։ Բայց երկար էր դա աշխատում, հասկանում ես, ժակտոն, ասենք 5 տարի մենք աշխատեցինք, 5 տարով ես գնացի, հետ եկա ու նոր ստացվեց, նոր տանը։ Մի գախտիկ էլ բացենք այդ Արամին, այնպես պատտվեց աշխարհով, մեկ ճակատագիրը այնպես տարավ այս կողմ, այն կողմ, վերջի վերջո գտավ մի հրաշք տղայի, որ էլի մեր ռադիոյի հետ կապ ունի, մեր Վարդանն է, մեր լավ ընկերը երիտասարդ ներկայացուցիչներից, որ մեր ռադիոյում առիթ ունեցել ենք բազմիցս իրար հետ նաև եթերներ ունենալու, ու դարձավ քո պրոդյուսերը եւ ամուսինը։ Այո, եւ ամուսինը։ Շատ լավ։ Նիկ, ոնց ես դու, քիչ առաջ խոհանոցում խոսում մենք, որ դու աշխատում ես բոլոր ֆրոնտերում, այսինքն երաժշտական ամենատարբեր իրականությունների մեջ փորձում ես քեզ դրսևորել, բայց դու քո տեսակով այն մի ուղղության հետ միշտ իմ մոտ հակասություններ կան, այդքան չես համընկնում, ոնց է ստացվում ավելի լայն մասաներին հաճո երկերը, երբ որ ներկայացնում ես, դա անել օրգանիկ։ Ասեմ ոնց, իրականում եթե փորձում ես տարբեր ոճերում հանդես գալ, բայց իրականում դեմ ես ձևավորված ոճ ունեի արդեն մինչև այդ ընդառագիր, գրում էի բոլորի համար երգեր, երբ հասկացա, որ այն երգերը, որոնք որ ես գրում եմ մի քանի արտիստների համար, այդ երգերով մարդիկ կարողանում են ավտո գնել եւ տուն գնել, իսկ ես դրանից աշխատում եմ 0.1111%-ը, դու հասկացար, որ դա անարդար է։ Հասկացար, որ ուղակի այդ նույն երգը երգել, այդ նույն երգի դեմո տարբերակը, ես եմ, չէ, երգում տրամադրում, որ իրենք սովորեն։ Հետևաբար դեմո տարբերակներից մեկը մի օր առաջարկվեց իմ ընկերներից մեկին, այսինքն իմ ընկերներից մեկը ինձ առաջարկեց, որպեսզի իր հարսանիքի երգը երգեմ ես, Քրիստինան, այո։ Երգը շատ իմ ոճի մեջ էր, այսինքն իմ հիմնական ոճի մեջ էր, բայց հայերեն էր, ինչի իմ համար այդ պերիոդում շատ այնպես այդ ժամանակահատվածում նորություն էր, որտեղ դրանից առաջ ես ունեցել էի ընդհանրապես երկու հայերեն երգ, մեկը իմ փոխարենը, մեկը հայրենիքը Սուսաննայի հետ, Պետրոսյան, որոնց համար եւ էլի ռադիո վանում ստացել եմ։ Միջայլոց հայրենիքը շատ հավես գործ է, շատ ճիշտ գործ է։ Այո, բայց երկուսն էլ ես չեմ գրել, ես այդ երկուսը ուղղակի երգել եմ, այսինքն մրցույթի սահմաններում եմ երգել։ Իսկ ես մեկը իմ հեղինակած երգներ ու տենց ստացվեց, որ բառերն ես գրեցի, երգեցի հարսանիքին, հետո այդ հարսանիքի վիդեոն երբ որ իմ մոտ հայտնվեց, ես դա տեղադրեցի Facebook-ում, անցավ մի ամիս, բացեցի, դեռ անդադ ինչ-որ բաներ գալիս էին Facebook-ից, notification-ներ, բայց դա սովոր չէ, որ կարող ասենք տակը 300,000 հատ կոմենտ լինի, ասենք
Ու բացեցի, տեսնեմ արդեն 2.5 միլիոն է հասել։ Նոր մարդիկ, նոր կոմենտներ, նոր իրականություն։ Անհասկանալի կոմենտներ, կյանքում չեմ տեսել այդ մարդկանց։ Ու քեզ դա դուր եկավ մասամբ։ Իհարկե դուր եկավ, երբ որ այդ համը ընկնում է վերանը, այդ հայտնիության եւ այն որ քո հայտնիությունը այդքանը չէ, այն որ քո արածը ջուրը չի ընկել, այսինքն դու չես արել երկ, որը որ 20,000 հոգի լսել է, ասել է շատ լավն է, բայց չի կիսվել իր պատին, ոչ մի ձևով չի տարածել այդ։ Բայց ստացվում է, որ դու այդ խայծը կուլտվեցիր ու գնացիր ընթառաջ լսարանին, մի քիչ քոզածը չես անում։ Մի քիչ իմ ուզածը չեմ անում, բայց միևնույն ժամանակ անում եմ նաև իմ ուզածը, այսինքն ես անում եմ այսպես նոր ռոլ։ Մի քիչ իմ ուզածը անում եմ։ Գումար եմ աշխատում։ Ես փորձում եմ սենց անել, չէ, եթե ուրشادիր լինես, իմ գործիքավորումները չեն փոխվի, այսինքն ես գործիքավորումների մեջ չեմ ավելացնում այն ամենը, ինչ որ ավելացնում են ուրիշները, այսինքն ես մեկ այդ էլեկտրոնային երաժշտական վիճակը գիծը պահում եմ, ինչ որ իմ միշտ եղել է, արկա կամ այդ ակուստիկ գիտարային եւ դաշնամուրային գիծը կա, բայց երկեցողության մեջ օգտագործում եմ որոշակի մեղեդիներ եւ հարմոնիաներ եւ լադեր, որոնք որ երբևէ դրանից առաջ չեմ օգտագործել, որոնք իդեպ դասական են, ես երբևէ չեմ օգտագործել այսպես ասեմ մեր թշնամի երկրի լադերը։ Շատ լավ, շնորհակալություն։ Հաջորդ ուղղությունը մեր հետաքրքրության Այդա Արամին է։ Այդա, քո կյանքը երաժշտական աշխարհում համենայնդպես դաթարի ընթացքում այդքան ակտիվ չէր, ինչքան որ Նիկինը, Նիկան անընդհատ ուշադրության կենտրոնում է համագործակցություններով, սեփական երկերով, շաբաթվա մեջ 6-ից 7 երկ մարտը տեղադրում է, նման արդյունավետություն ուղղակի ոչ ոք չունի, եւ միջայլոց ոչ միայն երկն է ձայնագրում, տեսահոլովակ է նկարահանում ամեն ինչ ինքը։ Դու ինչով էիր տարված, ինչու հեռացար մի պահ այս գործունեությունից։ Իմ համագործակցությունները բացարձակապես կապ չունեին երաժշտության հետ, այսինքն իմ երաժշտությունը համապատակվում էր տանը ինչ-որ բան ստեղծագործելով եւ ինչ-որ իվենտներ, հարսանիքներ կամ ինչ-որ այդպես ուրիշ ուրախ առիթներ երկելով Մոսկվայում։ Ինչու ես հեռացա, որովհետև տենց ստացվեց, որ ինչ-որ մի պահ եկավ, որ այո, կրկին ֆիրմա գործեր անելով դու հասկանում ես, որ դու չես կարողանում ինքդ քեզ կոպիտ ասած պահես, ու դու հասկանում ես, ես ունեմ երկու մասնագիտություն, համ երաժշտական, համ լեզվաբանական։ Եվ լեզվաբանությունը եկավ օգնության։ Այո, եկավ օգնության, որովհետև տենց ծոված էի։ Այսինքն դու ես կողմ ես կողմ չես գնում, ուղիղ ասում ես պատճառը, իսկ հիմա այս որոշումը ես երկը ձայնագրել, ինչ որ մի լուրջ հայտ է նորից ինչ որ բան սկսելու, թե կարող է եւ այսքանով էլ ավարտվի։ Չէ, սա միանշանակ լուրջ հայտ է մի բան սկսելու, վերականգնվելու, ու անկեղծ պետք է ասեմ, շատ մեծ շնորհակալություն ամուսնուս Վարդանին դրա համար, որովհետև ինքն էր ցենց շատ բրդում, որ պետք է գնա մի հատ Նիկի մոտ գնացեք, որովհետև ձեր տանդեմը շատ լավն է, դուք մի հատ շատ լավ ու տենց էլ եղավ, մենք գնացինք, ես գնացի Նիկի մոտ, ասում եմ, Նիկ ջան, ոնց որ տենց կարոտել եմ, էլի արի մի հատ իրար տեսնենք, դա էս մեր երկրի վիճակը, ամեն ինչ, ցենց քանի որ ես մի տարի արդեն ուղիղ որտեղ եմ ապրում, տենց այդ ամեն ինչից հետո, նոր տարուց հետո, ասում եմ, Նիկ ջան, ոնց որ պետք է մի հատ հանդիպենք, էլի զուտ տենց եմ մեր հին ուրախ վիճակները սկի երաժշտության մասին խոսք չկարող, ակի տենց հա կարոտել ենք հանդիպել, դա արի մեր իմ մոտ, արի տուն, մի խոսքով ես գնացի տուն, դե ի՞նչ անենք, բզբզանք մի բան, դե հա պարոն Եգիբյանը նստեց դաշնամուրի դիմաց եւ ես բացեցի բերանս եւ այդպես ծնվեց այս երկը, քեզ ժամ հետո մենք տենց վիդեո, չէ, բան արեցինք, voice էինք անում, ձայնագրեցինք, դիկտաֆոնի միջոցներով ուղարկեցինք այդ սախ Վարդանին, այն որ sense ոնց է բանա ծնվել, գիտես, ոնց էր երկը գնաց առաջ։ Միջայլոց Նիկը վտանգավոր է այդ առումով, այն առումով, որ անընդհատ ստեղծագործ, ոնց որ գործող հրաբուխ լինի ու այնտեղից ոչ թե լավ է դուրս գալիս այլ երկեր, նույնիսկ մարդիկ, ովքեր որ երկի այդ մեծ հաշվով այդքան առնչություն ունեն այդ երևույթի, ես հասկանում թե ինչու են այդքան շատ նրան անհանգստացնում, հասկանում եմ 1-1 ամիսը 1 քո գրա առումները Facebook-ում, վերջ փակվում եմ, չզանգեք, չգրեք, կյանքս կերակ եւ այլն ու այսպիսի բաներ։ Իրականում մի քիչ որ շփվում ես, մտածում ես, լավ, մի երկել երևի ես կարող եմ վերցնել ու փորձեմ երկել, ու չարաշահում ես մի քիչ բարություն ունիքի, դրա համար էլ ամիսը 1 այդպիսի պորտկումներ կան։ Երկի մասին Նիկ, խոսք, երաժշտություն, ինչ որ դե երաժշտությունը մենք ենք պատա, խոսքերը մեծ արենցին նա, Այդանա պեղել այդ խոսքերը Վարդանի հետ միասին, հա։ Բայց ոնց որ մենք խոսքերի հիման վրա չէ ինչ որ բան գրեցինք, այսինքն հասա խոսքերը ունեին, ես տեսել էի, այո, մեծալենցի բանաստեղծությունը գայծերը տեսա, ինքս էլ շատ sense հավեսներ էլի, ոնց որ դու գինովցած ես, ճիշտ է, այնտեղ ինքը խոսում է գինովցած, այ ինքը այդ աղջկանից, բայց դե
ինչով է կյանքը ավելի վատ։ Դրա համար եմ որ ինչքան ես եմ կյանքը սիրում, այդքան էլ այդ բանաստեղծությունը ոնց որ սենց համահուն չէր ինձ։ Արագ, արագ սենց արեցինք ամեն ինչ, հետո մեր ով որ պկուրա նվագել մեջը Արտուրը Պետրոսյան, խնդրեցինք իրեն ինքը մի հատված երգի, սենց բացող հատվածը Արտուրն է երգում Պետրոսյան, չգիտես չի բոլորը ինքը ես եմ երգում, բայց ես չեմ կարող այդ ժողովրդական այդ մանը խաղիկներ անել, մի խոսքով այդտենց արագ ստացվեց, բայց հիմա նախ մենք ունենք մի հատ էլ երգ մինչև է տարած, որ էլի այս մոտիվների մեջ է, հայկական ավել ինչ-որ ելևէջներով, բայց Այդայի հեղինակած, այդ ինձ թվում է սրանից հետո ինչ-որ մի բան կանենք, այո, նաև փափախի մասին է, երբ փափախի մասին։ Մախտի եւ փափախի մասին։ Ասում է 10,000 անգամ կարելի է խոսել, բայց գոնե մեկ անգամ լսել ավելի ճիշտ տարբերակ է պրեմիերա մեր եթերում, որից հետո վերադառնում ենք Նիկ Եգիբյան, Այդ Արամի ռադիոյի 3-րդ եթերում։ Նովինկա, свіжачок. Первый раз в эфире. Премьера на радио. Այսպիսի ֆանտաստիկ տրամադրություն եւ ծափահարություններ մեր ընկերներին, մեր հյուրերին եւ արհեստական եւ բնական ծափահարություններ։ Հետաքրքիր է, որ եւ մեր դասականները, որոնք ոչ այնքան պարզ կյանքով են ապրել, բոլոր ժամանակները մեզ թվում է անդադ բարդ են եղել, միևնույնն է, նրանք էլ են հասկանցել ու թողել այդ հետքը, որ կյանքում նաեւ խնդությունը շատ կարևոր է մեր անցած այս ճանապարհի մեջ, ինչքան էլ որ դժվարություններով ծանրաբեռնված ենք, մեզ տրված էս մեկ կյանքում պիտի հասցնենք նաև այդ լույսը ու ուրախությունը զգալ մեր սրտում, որպեսզի կարողանանք արարել, կարողանանք դիմակայելել, կարողանանք այդ դժվարությունները հաղթահարել։ Շնորհավորում եմ, երգը լավն էր, շատ շնորհքով կոմերցիոն հոտեր գալիս ստեղծագործությունից, շնորհքով կոմերցիոն եւ ենթադրում եմ, կարճ տևողությունը երգի ունի եւ իր պլյուսը եւ մինուսը, եկեք վերլուծենք պլյուսը, որ շատ հարմար է ինքը օգտագործելու համար յուրաքանչյուր DJ-ի, նաեւ եթերի համար ժամանակային առումով երկար տրեքը միշտ պրոբլեմ է, այսինքն մի խոսքով այսպես, բայց ավելի լոգիկ պատասխանն ունեմ իրականում, խնդրեմ,
Հիմա YouTube-ի ալգորիթմերը աշխատում են այնպես, որ եթե կարճ են նայում երկը, նրանք չեն տարածում։ Դրա համար մենք երկը կարճ ենք արել, որպեսզի մարդիկ ամբողջությամբ նայեն և տարածվեն։ Դա այդպիսի տեխնիկական և լոգիկայի մոտեցում կա։ Եվ երկը այնպիսին է, որ շատ հանգիստ այդ առումին կարող է ակնկալել քեզանից որևէ ռեմիքս տարբերակ։ Եվ ոչ միայն ռեմիքս, նայեք, կլինի սենց շարունակություն։ Այո, ինչ-որ շարունակություն, բայց հենց նույն է ստեղծագործությունը։ Մեղեդին, այսինքն հստակեցնել դժվար է, թեև ասում եք դուք եք մտածել, բայց այն շատ ժողովրդական մոտիվները հիշեցնում։ Ժողովրդական լադերը, որովհետև այդպես են, այսինքն այդ խոդերը, որ կան, ելևէջների, գարմոնիաների, լադերի, չես կարա շատ փախնես, այսինքն եթե ժողովրդականը, ժողովրդը դա զգացվում է, որ դա հայկական, բուն հայկական ժողովրդական վիճակա, ոչ մի խառնուրդ չկա մեջ։ Երկը ունի նաև տեսահոլովակ, եթե կա անհրաժեշտություն լավ-լավ բաներ ասել բոլորին մարդկանց, ովքեր իրականություն դարձրեցին երկի տեսահոլովակը, ասա հիմա կամ լրիր հավերժ։ Անկեղծ ասած, այնտեղ շատ հավես թիմ էր, մեր թիմը սենց ընտանեկան թիմ էր մի տեսակ, նկարվում էինք երեխեքը պարողները, Վիկայի ամարասի երեխաներն էին, որոնք որ սենց դարձան ընտանիք ու շատ շատ հավեսն էին իրանք, նկարում էր Անդրանիկը, education photo Lucy, Անդրանիկը Մանթաշյան, ոնց դեզ ավելի հեշտ է ճանաչել, Անդրանիկը դարձավ, Անդրանիկն էլ դարձավ մի տեսակ մեր օնքական, ես ճիշտ նոր ծանոթացա իրա հետ, ես իմ ընկերներին սիրում եմ սենց բոլորին կպցնել իրար, կպցրել էի բոլորին իրար, ու տենց մի հատ մեծ ընդհանուր քեֆ դարձավ այդ ամեն ինչը, սականց գինովցած վերջում գնացինք տնից, Արամը Նիկոլյան ստիլիստ սթայլինգն էր անում ընդհանուր, Ատեքսը կարել էր երկու շորը, Լիլիթը Խալաճյան անում էր մեյքափը, ու տենց Տիգրանն էլ անում էր նաև մազերը, տենց տեստում եք ինչ է նշանակում ջերմ ու ճիշտ կյանքով ապրել, գործընկեր էլ ունեք, որը տրամադրել էր գինիները, տեսահոլովակում նկատելի, եթե ձեզ հետաքրքրում է, որ գինին է դարձել ուշադրության կենտրոնում, որն է գինովցրել մեր արտիստներին, YouTube փնտրեք Այդա Արամի և դիտեք տեսահոլովակը, լավ տրամադրությունը թողած ես էդ, այո, ինչու ոչ, գինու բաժակով, կարդ գովազդային դարձարվորից հետո վերադարդում ենք ու ամփոփում ենք մեր եթերը, գնացինք առաջ. Ladies and gentlemen, turn up the volume and get ready for Mr. Jacques, live on Radio Bomb. Սա ռադիոյն է, մենք վերադարձում ենք Այդ Արամին և Յարկնիկ Եգիբյանը այստեղ են, օր, որ առանձնացավ շշերի մարտով, բարեկամներ, օր, որ կգնա պատմության գիրկը այսպես շշված, բայց մենք այդ ամեն ինչից հեռու ենք մնում, չենք զարմանում, մենք ուզում ենք ավելի շատ ձեզ հաճելի պահեր պարգևել, ակնկալել ձեր ուրախությունը և սիրում փոքր լավ երգ, փոքր իր կարճ տևողությամբ, բայց ազդեցությամբ ուզում եմ մեծ եղավ մեր եթերում, կկրկնենք քիչ հետո, եթե դու կարիք չեք ունեցել լսելու։ Ինչ ես բացատրում Այդա Արամին։ Ուզում եմ հասկանալ Շուշայի մարդը։ Լավ, հետո ես կփակեմ կոճակը, եթե հարց կա, կպատասխանենք եւ այլն, կգնանք։ Հիմա, այսպեսի մի բան, երգը ոստեյության ենքան լավ կարող է աշխատել են, որ ասեցի շնորքով կոմերցիոն տարբերակ է, շատ հավես համով առանց ավելորդությունների մեր խնջույքների համար ընտրված լավ տրամադրություն, բայց եթե օրինակ ուզենան քեզ կանչեն որևէ երեկոյի, ակնկալելու են, որ մի քիչ շարունակություն պետք է լինի, դու աշխատում ես այդ ուղղությամբ, որ ինչ-որ մի ծրագիր լինի Այդ Արամի, որ հետո էլի ստիպված չլինես գնաս Մոսկվա ու լեզվաբանությամբ զբաղես։ Միանշանակ մենք աշխատում ենք այդ ուղությամբ, լինելու են նման ոճի երգեր, ինձ թվում է, որ մենք նաև օգտագործել ենք որոշ երգեր իմ նախկինում գրված, երբ որ ես այդտեղ երաժշտություն էի անում, բայց այդպես էլ չունեցած ինչ-որ ավելի վիզուալ կյանք վիդեոյի տեսքով, հետևաբար ոչ այդքան հայտնի, դրա համար սպասեք լիքը տարբեր նորությունների, որովհետև տենց մտովի տարբեր, ասա։ Բայց Նիկ Եգիբյան, ինչ ես դու ուսումնասիրել քո սեփական փորձից տեսահոլովակ, առաջ տարիներ առաջ նույնիսկ այն ժամանակ, երբ որ դուք սկսում էիք տեսահոլովակ ունենալը, բարդ խնդիր էր, այսինքն ամեն մեկը չէր կարող իրեն թույլ տալ ամեն երգի համար տեսահոլովակ, հիմա հնարավորինս պարզեցվել է, մարդիկ նաև ստեղծարար մտքով արդարացնում են տարբեր բաներ, օրինակ հեռախոսով կարելի նկարահանել և ունենալ նորմալ տեսահոլովակ և այլն, որն է հաջողություն բերում, դու այնքան տեսահոլովակ ես նկարում, ինչ ես զգացել։ 200-ից ավել, հարցն է, որ տեսահոլովակի գինը երբևէ
ոչ մի կապ չունի այդ տեսանոլովակի հաջողության հետ։ Այն դեպքում կարա միայն կապ ունենա, իմ դեպքում եմ ես ասում, այն դեպքում կարա կապ ունենա, եթե դու ինչ-որ մի շքեր աղջնակ ես, որը երկեսով ինձ բավական հեռու է, ուղղակի ուզեցել ես քո շորերը ցուցադրես եւ մեյքափը։ Այդ դեպքում միգուցե արդարացված է, բայց այս պարագայում նամանավանդ հիմա համաշխարհային տենդենսները, որ նայում ենք, տրենդերը նայում ենք, բարձրանում են, որ չի մի հատ հեշտ շարժումով, որը որ նկարահանվել է հեռախոսի վրա, հա, կարող ես այդ ամենը ավելի հասանելի եւ ավելի viral սարքել տարբեր սոցկայքերում։ Հիմա լավ երկը այդ են երկնա, այսինքն կոմերցիայի մասն է խոսում, գնում լավի առումով, այդ են երկնա, որը որ TikTok-ում կարա հավաքի դիտումներ։ Այդքան բան, այսինքն արդեն տեսահոլովակն էլ կարևոր չի։ Ոչ մի բան կարևոր չի, երկը տեմպիսին լինի, որ ինչ որ մի բան աշխատ, մի ձև դու կարողանաս դա աշխատացնել հարթակներում սոց։ Եկեք խոսենք նաև այն պահանջարկից, որը կա, այն որ մի քիչ խնդրաշատ է մեր երաժշտական ժամանցային ոլորտը, այդ բոլորին հայտնի է, վերջերս մի խմբի լսեցի, ոչ թե նրանց կատարողական արվեստներից հետաքրքրում կամ զարմացնել է շատ, ոչ թե երաժշտական կատարում, այսինքն խմբի երաժիշտների ու այդ ամեն ինչը շատ լավ համադրված էր, այդ նորմալ էր, այսինքն ավելի լավ էր, քան կատարողականը, անունները նրանց չտամ, միգուցե ոմանք արդեն կռահեն, դրամադրություններ բեմում, Հայաստանում շատ քչերն են հասկանում, որ բեմը հարգել, ունենալ կուլտուրա, դրված ծրագիր, լուրջ մոտենալ այդ հարցին, եթե մի քանի վոկալիստ է սինխրոն շարժումներ ունենալ, մտածված գծված ծրագիր ունենալ, հոգի, ջերմություն, տրամադրություն տալ բեմից, որով կարող ես նույնիսկ փակել բացարձակ տաղանդի, այսպես բացակայությունը, այդ խումբը այդ օրը մի մարդ նստած չթողեց, միջին տվյալներով հանդերձ, բայց բեմից աշխատում էին ու սեր ու հոգի էին տալիս ու այն ինչ որ անում էին, քեզ թվում է համապատրաստից է, բայց հասկանալի էր, որ դա նաև գծված, լավ աշխատված ծրագիր է։ Ու ես հանկարծ իմի բերեցի մեր իրականությունը, հասկացա, որ այդպիսի խմբեր չունենք, նույնիսկ արտերկրից կամ մոտավոր մոտ արտերկրից, Ռուսաստանից բերում են արտիստների, որոնք բացարձակ հայտնի չեն, ուղղակի այդ մշակույթը բեմական ունեն եւ նրանք գրավում են հանդիսատեսին։ Դուք էլ եք նկատում, որ այդպիսի խնդիր մենք ունենք, բավարար չէ ուղղակի որ դու հիթ ունես, բայց ճմրթված հակուկապով ու լրիվ անպատրաստ դուրս ես գալիս բեմ ու ակնկալում ես, որ դա երկար պիտի հաջողություն բերի։ Նա ոչ, որտեղ կա ոչ, որ այտենց, ասենք այս բարդովսկի ոչը չի պահանջում, չէ, ընդհանուր, ավելի լայն մասաների համար։ Բայց լայն մասաների համար ես քեզ ասեմ, ինչ առումով, ես շատ կուզենայի այտենց լինել, ես շատ կուզենայի բոլորս ունենանք ստիլիստներ, ունենանք մեյքափ արտիստներ, մեզ այդ մանգային, մեր ռայդերներով ամեն ինչ ալիներ, բայց հայկական իրականության մեջ այտենց բան կարելի մենակ է դեռ։ Չէ, ավելի ավելի բարձ եմ, չէ, ռայդեր չկար, ոչ մի բան չկար, ստիլիստ եկան չկար, ինչքան հոգի կա, այո, ցանկություն տարբերվելու լավ իմաստով ու սեր տալու, ուրիշ բան կա այդտեղ, այդտեղ մի հատ, նա եթե դու, ես ինձ այլ այդտենց բան չեմ կարա թույլ տա, որովհետև ես առաջինը մտածել եմ կոմերցիայի մյուս կողմի մասին, այսինքն բայց դա կոմերցիային ի վերջո տանում եք դեպի կոմերցիա, հա, բայց իսկ սկզբանը իրանք մի ոպե ասեմ, իսկ սկզբանը իրանք մոտ դրված ա եղել գոլի ինտուզիազմի վրա, կկպնի, կկպնի, չի կպնի, չի կպնի, լավը այս դեպքում լավը որ նկատվել է, բայց կան դեպքեր, որոնք որ մարդիկ տարիներով երգում, երգում են, երգում են ու չեն իմանում նրանց մասին, ոչ մի հատ ուրիշ երգրում կոնկուրս չշահեն, այդ ինչի մասին ա խոսքը։ Չէ, ես ավելի շատ ուզում եմ ասել, մենք մի քիչ ամեն դեպքում բեմական մշակույթի մեջ կաղում ենք, չէ, տարբեր պատճառներով, ինչ որ բան ալարում ենք, ինչ որ բան գումարի, մենակ գումարը չէ։ Չէ, ես գտնում եմ, ես քեզ վիդեոներ ցույց տամ երիտասարդ կատարողներ արտերկրից, ինքդ էլ շատ տեսնում, արտարոց, այո, մենք չունենք դա, մեզ պետք է քարեոգրաֆ, մենք չունենք, մի երկելու հոգի էլ չունենք, երկը սիրելու միաժամանակ անընդհատ փողի մասին չմտածելու կարողություն չունենք։ Գիտես ինչի չունենք, որովհետև եթե օրինակ ես կարող եմ ինձ թույլ տալ 10 հատ երգել օրեկան, լիքը մարդ չի կարող ընդ թույլ տալ 10 հատ երգ ունենա, այսինքն ինքը ունի այդ մի երգ ու ինքը մի ձև այդ երգը պետք է աշխատացնի։ Այդ այսքանել, այսքանել լավա վիճակն է մեր մոտ, շատ մեր բնավորության մեջ, մի տեսակ, չգիտեմ կներեք այդ բառը ոնց է հայերեն, ֆամիլիարնեսը շատ շատ է, մենք sense են որ հալա մի բուր ազգ ենք, այդ վիճակը չպետք է լինի, երբ որ դու դուրս ես գալի բեմ կամ ինչ որ բան ես անում, իսկ դա ես շատ եմ ազգի, ելի եմ ասում սրփուկի վրա օրինակ բերեմ կամ իվետայի վրա կամ այդ պետրի վրա օրինակ բերեմ, մինչև այդ մարդիկ իրենց տարբեր երկրներում ուրիշ արտերկրներում հաջողության չհասան, ստեղ իրանց
Այդ աստիճանի չեն սիրել, չեն ճանաչել, բանդը չեն դրել։ Չէ, բոլորի առումով այդպես չէ, քանի որ գնացինք արդեն անվանական, օրինակ Արամեն Պետրիի պարագայում բոլորը հստակ նկատում են ու առանձնացնում են, որ նրա յուրաքանչյուր աշխատանքը առանձնանում է մտածվածությամբ, մոտեցումներով, ոչ մի երկ պատահական չէ, ամեն երկը մյուսին հաջորդում է կոնկրետ ժամանակահատվածով, բոլորի մեջ կա հումորային որոշակի հիմք, այդ ամեն ինչի վրա կառուցված սցենար, ամեն երկ նաև իր գործիքավորմամբ որոշակի լուծումներ ունի եւ այլն։ Ոչ, բայց Արամը դրսում ճանաչվածությունից առաջ էլ նո սկսեց 32 ատամից ու գնաց որպես երկիշ չեն ճանաչել, իրան ճանաչել են որպես հումորիստ։ Եվ ինքը գնաց Եվրատեսիլ, ինքը ունեն ընդամենը 2 հիթ, այսպես ասած։ Եվրատեսից հետո նոր իրան որպես երկիշ սիրեցին, ճանաչեցին եւ հասկացան, որ այդ մարդը այդ բացի հումորային տաղանդ ունենալ, ունի ավելի մեծ տաղանդ, ինչը երկեցողությունը, երաշտական, առհասարակ երաշտական տաղանդն է։ Սրբուկի դեպքում գնաց արտերկրում մասնակցեց տարբեր կոնկուրսների, իմացանք, որ արդեն ֆինալը հասցեց Սրբուկը, նոր Սրբուկը դարավ ինչ որ աստվածուհի։ Իվետան գնաց, գնալուց երբ գնում էր Եվրատեսիլ, ուներ ամենաշատ դիտված տեսահոլովակը 200,000 դիտումավոր։ Հենց հետ եկավ, դրուկ դարավ 1.5 միլիոն, 5 միլիոն, 20 միլիոն, այդ դրանից է գալիս։ Սիլվան Հակոբյան, մինչև BBC-ի կոնկուրսը չհաղթեց, Հայաստանում գիշեր երկը արդեն կար։ Չկար է տարած։ Գիշերը բերեց ամեն դեպքում, մեծ ճանաչում մեկնարկային։ Չէին տարածի երկը, եթե չասեն, ես են աղջիկն այն, որ հաղթել են։ Դե բնական է, ցանկացած արտիստ, այ օրինակ հիմա մենք այսօր քննարկում ենք խոհանոցում երիտասարդ կատարող Սարոյին, որ բացարձակ չենք ճանաչում, ես չի ճանաչում, իսկ դա որոշակի ցուցիչ է, որովհետև գրեթե բոլորին ճանաչում եմ, եթե նույնիսկ չեմ առնչվում նրանց հետ, եւ այսօր մենք իմանում ենք, որ Սարոն ունի որոշակի հաջողություններ, շնորհավորում ենք նրան, ստեղծագործական թիմին, առաջին տեղ Նովա Վալնայում, ստարը հաջողություն է բերում, Սոնա Շահգերդյան, Սարո, Նիկը կյանքում չի հաղթի այդ մրցույթի մասին։ Նիկը իցն է հաղթել այնքանով, որ այդ կոնկուրսը ինքը կազմակերպի։ Իրականում շատ տարբեր նյուանսներ կան, հիմա մենք որ սկսենք քննարկել, խոսել ինչը ու մոտ ոնց է ստացվում, բայց նաև Արամը, եթե կարճ խոսեմ, այն նաև բար օրինակն է, բացի նրանից, որ միջազգային մասնակցություն ունի, դրանից հետո երբեք չի թուլացել, ասածս այդ է, որ ամեն դետալի վրա աշխատանքը տարվում է եւ աշխատանքը միայն ֆինանսի հետ չէ, այսինքն ինքը կիրթ տեսակ է, այդ տեսակը կարողանում է կրեատիվ մտածել եւ տրենդը ստեղծել, դա իմ պատկերացումներն են եւ նաեւ վստահ եմ, որ շատ շատերի, բայց թողնենք դրանց հանգիստ, որովհետեւ այսօր գինովնալու օրն է, այլ ոչ թե մեր արտիստների աշխատելա ոչը քննարկելու, թեվ թեժանա թեման կարծում ավելի հետաքրքիր կլինի մի օր այդպիսի ձևաչափով զրուցել երկար բան։ Բաշխում ուդավորություն կամ դիսկուսիա։ Շատ լավ։ Ունենալով իմ հիմիկվա գիտելիքները, որ 10 տարի առաջ իմ մոտ այդ բարթագույն ակնոցները արկա են, իսկ հիմա չոր կոնկրետ։ Գովազից հետո անմիջապես եւս մեկ անգամ հնչելու է այդ Արամի կատարմամբ գինովնալ երգը, շնորհավորում եմ ձեզ, ուրախ եմ տեսնել, ուրախ եմ լսել, որ պիտի էլի աշխատեք, Նիկից չեմ զարմանում, այդա դու քեզ պիտի այսպես պահես ամուր այս խոստումը իրականացնելու, ու նաեւ այս համագործակցության ընթացքում նոր երգեր կարողanak ձայնագրել, դառնա մի ամբողջական ծրագիր եւ մենք վայելենք, անչափ հաճելի էր տեսնել, լավ եղեք, լավ երգերով, լավ տրամադրությամբ և միշտ էլ պաղպաղակով, ինչպես եւ այսօր։ Սպասում ենք ռադիոլանի խոհանոցում, որտեղ միշտ հարազատ զրույցներ են։ Գնանք վայելելու այդ ամենը, կվերադառնամ քիչ ավելի ուշ, դուք ռադիոլան եք լսում, Նիկ Եգիբյան, Այդ Արամի, այս երեկո մեր հյուրերը։